Հարգելի գործընկերներ, բարև ձեզ, ինչպես գիտեք, ինչպես հիշում եք, Կենտրոնական բանկը արդեն ավանդույթ է դարձրել և ամեն մայիս ներկայացնում են նախորդ տարվա ֆինանսական կայունության հաշվետվությունը, և այսօր ձեզ կներկայացնեն ֆինանսական կայունության դեպարտամենտի տնօրեն պարոն Անդրանիկ Գրիգորյանը կներկայացնի ֆինանսական կայունության տարեկան հաշվետվությունը, և պայմանավորված համավարակի տեմպերով այս անգամ մեր հանդիպումը անցնում է օնլայն։ Լրատվամիջոցներին խնդրել ենք հարցեր ուղարկել MCBA, ShenXCBA հասցեին։ Պարոն Գրիգորյանը կներկայացնի ֆինանսական կայունության 2019 թվականի հաշվետվությունը, որից հետո կպատասխանի հարցերին, որոնք գալիս են օնլայն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Ես կփորձեմ հաճույք ներկայացնել 2019 թվականի ընթացքում ֆինանսական համակարգի զարգացումները, ֆինանսական կայունության վիճակը, այնուհետև եթե կլինեն հարցեր, ուրախ կլինեմ պատասխանել հարցերին։ Նախորդ ցանկանում եմ շեշտադրել, որ հաշվետվությունը վերաբերում է 2019 թվականին, ուստի զարգացումներն ամբողջությամբ ներկայացված են առանց COVID-19-ի հետ կապված զարգացումները ներառելու։ Դրա մասին կխոսեմ առանձին վերջում։ Նշեմ, որ 2019 թվականի ընթացքում մենք ունեցել ենք բավական հաջող տարի, թե ընդհանուր տնտեսության զարգացման, թե ֆինանսական համակարգի զարգացման առումով, և 2018 թվականի ֆինանսական կայունության հաշվետվության մեջ նշված միտումներն հիմնականում շարունակվել են նաև 2019 թվականին, բերելով բավական բարեկեցիկ վիճակի ֆինանսական համակարգում ընդհանուր առմամբ։ Բանկերը ցուցաբերել են կայուն աճի միտում շարունակական արդեն վերջին մի քանի տարիների ընթացքում, 18 թվականից հետո, խոսքը վերաբերում է թե ակտիվներին, թե պարտավորություններին, կապիտալին, ներգրաված ավաններին, մենք ունեցել ենք բավական լավ դինամիկա վերջին մի քանի տարիների, ներառյալ 19 թվականին։ 19 թվականը առանձնացել է տնային տնտեսությունների վարկավորման ծավալների բավական մեծ աճով, հատկապես մենք էական աճ ենք նկատել հիփոթեկային վարկերի և տնային տնտեսությունների տրամադրված այլ տեսակի վարկավորման ոլորտում, և քանիցս հայտարարել ենք, որ մենք ուշադիր հետևում ենք, մոնիտորինգ ենք իրականացնում այս վարկերի վարկագծին, ընդհանրապես տնային տնտեսությունների եկամուտի հետ կապված, եկամուտի բեռ, վարկային բեռ, պարտքի բեռ, այս ցուցանիշների զարգացումներին, և պատրաստ ենք անհրաժեշտության դեպքում ձեռնարկելու համապատասխան միջոցառումներ, որպեսզի նման զարգացումները ռիսկեր չստեղծեն թե տնային տնտեսությունների համար և թե ֆինանսական համակարգի համար։ Մենք նշել ենք քանի տարբեր առիթներով, որ հիմնական փոփոխությունները, որ մենք կարող ենք անենք և որոնք դիտարկվում են այս պայդրությամբ, վերաբերում են հատկապես պարտքի բեռի կտրուկ աճի սահմանափակմանը, որպեսզի տնային տնտեսությունների մեջ մոտ մենք չունենանք ֆինանսական դժվարություններ հետագայում պարտքերի սպասարկման առումով։ Վերլուծությունները բոլոր տեսակի իրականացվել են, դեռևս մենք չունենք խնդիր այդ մասով, և 19 թվականի ընթացքում չենք ունեցել նման խնդիր նույնպես։ Ֆինանսական համակարգում բանկերի շոկերին դիմակայելու ունակությունը շարունակել է բավական բարձր մնալ, ինչը կրկին նշեմ դինամիկա, երբ որ մենք ուսումնասիրում ենք վերջին մի քանի տարիների ընթացքում, բավական մեծ աճ է իրականում կապիտալի մասով, որը հենց հիմնական այն ցուցանիշն է, որը նպաստում է ֆինանսական համակարգի կայունությանը, և մենք ունեցել ենք բավական բարձր կապիտալի համարժեքության ցուցանիշ ընդհանուր առմամբ ֆինանսական համակարգի որպես մեկ ամբողջություն ֆինանսական համակարգի համար։ Ենթակառուցվածքների մասով ֆինանսական համակարգում նշեմ, որ մենք շարունակել ենք և շարունակում ենք ֆինանսական համակարգի զարգացման ուղղված, ենթակառուցվածքների զարգացման ուղղված տարբեր աշխատանքներ իրականացնում ենք համապատասխան ներդրումներ, համագործակցելով թե բանկերի, վարկային կազմակերպությունների, ապահովագրական ընկերությունների հետ, և թե տարբեր միջազգային զարգացումների հիման վրա սպասվող նոր, այսպես ասենք, գործիքների կամ նոր պրոդուկտների զարգացման ուսումնասիրելով փորձում ենք նոր ներդրումներ իրականացնել։ Ենթակառուցվածքները բավական ճկուն են եղել մեզ մոտ, այնպիսի ենթակառուցվածքներ, ինչպեսիք են վճարաշվարկային համակարգի ընդհանուր զարգացումը, ինչպեսին է ընդհանուր բորսա դեպոզիտար համակարգը, վարկերի, վարկառուների ընդհանուր սպասարկման բազաները, վարկային բյուրոները և այլն։ Բոլոր այս ենթակառուցվածքները առկա վճարաշվարկային համակարգը բավական մեծ
աճ են նույնպես արձանագրել և շարունակել են կայուն կերպով, այսպես ասեմ, սպասարկել մեր ֆինանսական կազմակերպություններին և իրական հատվածային տնային տնտեսություններին։ Ընդհանուր առմամբ բանկերի իրացվելության մասով նշեմ, որ 2019 թվականին նույնպես բացառություն չի եղել, մեր ֆինանսական համակարգը բանկերը շարունակել են բավական մեծ իրացվելիություն ունենալ և պահել բավական մեծ ծավալի իրացվելի միջոցներ տնտեսությանը սպասարկելու համար և անհրաժեշտության դեպքում հաճախորդներին ֆինանսական ռեսուրսներ հասանելի դարձնելու համար։ Եվ ես երևի թե հենց այդ ունակություններ և իրացվելության բարձր մակարդակներ, որ մեր ֆինանսական հաստատություններին հնարավորություն տվեց արագ կերպով արձագանքելու համավարակի ստեղծած ռիսկերին տնտեսությունում և մեր համակաղակացիների համար։ Ըստ էության 2019 թվականը, ինչպես նշեցի, բավական հաջող է եղել և տարին 2020 թվականը արդեն մենք սկսեցինք ֆինանսական համակարգում կարելի ասել մեծ ձեռքբերումներով թե ֆինանսական միջնորդության և թե նոր տեսակի ֆինանսական գործիքների ներդրման հնարավորությամբ։ Ռիսկերը գտնվել են կառավարելի մակարդակում, մենք կարողացել ենք գնահատել այն պոտենցիալ զարգացումները, որոնք կարող էին տեղի ունենալ ֆինանսական համակարգում և համապատասխան մակրոպրուդենցիալ գործիքների միջոցով փորձել ենք մենք ըստ արժանույն գնահատել և արձագանքել բանկային համակարգին և ընդհանուր ֆինանսական համակարգին։ Սակայն, խոսելով 2019 թվականի ֆինանսական կայունության հաշվետվությունից, այնուամենայնիվ չենք կարող չխոսել նաև 2020 թվականի տեղի ունեցած զարգացումներից, որ բոլորիս են, այսպես ասած, բոլորիս վրա են ունեցել համապատասխան ազդեցություն։ Երկու բառով, եթե փորձեմ նկարագրել, ինչ ազդեցություն ան ունեցավ նաև ֆինանսական համակարգի համար։ Ինչպես նշեցի, հենց այն բարձր իրացվելիության բարձիկները, որ մեր ֆինանսական համակարգում ուներ, բանկերը, վարկային կազմակերպությունները, ապահովագրական ընկերությունները, վերջիններիս հնարավորություն տվեց առաջիններից մեկը արձագանքել կամավոր կերպով համագործակցելով նաև կառավարության և կենտրոնական բանկի հետ, առաջիններից մեկը արձագանքել ֆինանսական համակարգի և տնտեսությունում տեղի ունեցող բացասական երևույթներին, որի պատճառով մենք ունեցանք ընդհանուր տնտեսական ակտիվության դանդաղում, տարբեր տեսակի բիզնեսների և գործունեության դադարեցում և այլն պայմանավորված համավարակով։ Բանկերը և վարկային կազմակերպությունները հենց առաջիններից արձագանքելով էականորեն երկարաձգեցին, վերանայեցին իրենց հաճախորդների, մեր համակաղակացիների վարկային պարտավորությունները և կարող եմ ասել այս պատրությամբ շուրջ 540 000 ֆիզիկական անձանց և շուրջ 17 000 իրավաբանական անձանց տրամադրված վարկերի էական վերանայումներ են եղել։ Շուրջ 3 ամիս քաղաքացիները ունեցել հնարավորություն չմարել իրենց վարկային պարտավորությունները, որպեսզի կարողանան ընթացիկ սպառում իրականացնել այնպես, ինչպես իրականացնեին այլ հավասար պայմաններում կամ նախքան համավարակի տեղի ունենալը։ Ֆինանսական լրացուցիչ բեռ չստեղծելու համար հաճախորդներին կամ բիզնեսների համար։ Եվ արդեն շուրջ 3 ամիս բանկերը հնարավորություն են տվել, վերանայել են և այս պահին նույնպես շարունակում են նույն իրենց կողմից հայտարարված, բանկերի միության կողմից հայտարարված սկզբունքներին համապատասխան հաճախորդների վարկային պարտավորությունների վերանայում։ Ընդ որում այս ամենը տեղի ունեցել այն պայմաններում, որ որևէ հաճախորդի վարկային պատմություն չպետք է վատթարանա։ Սա կարծում եմ բավական մեծ քայլ էր բանկային համակարգի և վարկային կազմակերպությունների ապահովագրական ընկերությունների ընդհանուր առմամբ ֆինանսական համակարգի կողմից նպաստելու հաճախորդների ֆինանսական վիճակի չվատթարացմանը ըստ էության այս պայմաններում։ Երևի թե այսքանը, եթե կլինեն հարցեր, պատասխանեմ։ Ուզում ենք հիշեցնել, որ այս եթերից անմիջապես հետո ֆինանսական կայունության հաշվետվության 2019 թվականի հաշվետվությունը արդեն հասարելի կլինի կենտրոնական բանկի կայքերում և հարցերը պարոն Գրիգորյան, որ եկել են, երևի խմբավորեմ, հարց համար 1, ինչ ոչ թե կանխատեսում են, ինչ ակնկալիքներ կան եկող տարվա հետ կապված, որովհետև այս համավարակի ֆոնին ինչ մտահոգություններ կան համակարգում և ինչքանով է ընդունակ կլանել համակարգը բոլոր տեսակի ռիսկերը։ Մեր ըստ էության ես արդեն մեկ անգամ նշեցի, որ ֆինանսական համակարգի բարձր իրացվելությունը և կապիտալի բարձր մակարդակը հնարավորություն տվեց այս փուլը հաղթահարելու, սակայն հույս ունեմ, որ մենք բոլորս գիտակցելով համավարակի ստեղծած ռիսկերը և
բարձրացնելով մեր իսկ սոցիալական պատասխանատվությունը, մենք պետք է օգնենք, որպեսզի էլ ավելի չխորանա մեզ մոտ, համենայն դեպս էլ ավելի չխորանա այս համավարակի ստեղծած ռիսկերը և համավարակի ընդհանուր տարածվածությունը։ Ես կարծում եմ, եթե մենք ունենալով նման պատասխանատվություն ամեն մեկս մեզ մոտ փորձենք ինքներս սահմանափակել համավարակի տարածումը, ապա մեր ֆինանսական համակարգը միանշանակ կարող է շատ հանգիստ շարունակել աշխատել այն սկզբունքներով, որով աշխատում է, այն մոտեցումներով և այն կայուն կերպով, ինչպես որ սպասարկել տնտեսությանը, նույն ոճով, նույն կերպով կարող է շարունակել սպասարկել։ Ես հույս ունեմ, մենք բոլորս կարողանանք նման իրավիճակներում ցուցաբերել նման պատասխանություն և նպաստել հենց մեր տնտեսության ներառյալ ֆինանսական համակարգի կայունությանը։ Այնուամենայնիվ կարող եմ նշել, որ այս պահին նույնպես ֆինանսական համակարգը բավական իրացվելի է և կարող է շատ հանգիստ սպասարկել թե վարկառուներին և թե ավանդատուներին։ Ամեն դեպքում, անհրաժեշտության դեպքում մենք որպես կենտրոնական բանկ քանիցս հայտարարել ենք, որ պատրաստ ենք տրամադրելու նաև լրացուցիչ իրացվելի միջոցներ, եթե նման խնդիր կլինի ֆինանսական համակարգում, որը հուսով եմ չլինի։ Շնորհակալություն, այլ հարցեր չկա, ուղղակի վերջում կուզենայինք հիշեցնել, որ կենտրոնական բանկը առաջին իսկ օրվանից հորդորել է և շարունակում է հորդորել, օգտվել օնլայն ծառայություններից, վճարահաշվարկային կազմակերպությունների ծառայություններից, օնլայն բենքինգի ծառայություններից և մինիմալի հասցնել շփումը ֆիզիկական անձանց միջև, ինչի հնարավորությունը այսօր բանկային համակարգում առկա է և քաղաքացիներին նորից հորդորում ենք օգտվել այդ ծառայություններից և հնարավորինս խուսափել կանխիկ գործարքներից։ Շնորհակալություն, հաջողություն, կայքում հասանելի կլինի քիչ անց 2019 թվականի ֆինանսական կայունության հաշվետվությունը։ Հաջողություն։